որոշել ենք խոսել Մաթևոսյանի «Մենք ենք մեր սարերից», ավելի շատ գրական գործից։ Որտեղ Մաթևոսյանը ինքը «Մենք ենք մեր սարերի» մեջ Շեքսպիրի հատված դրել է։ Այդ բանի հատվածի հետ չէ՞, սեն «Մի շուն տաճիկ հայհոյեց իմ ազգը»։ Գիրքը սենց է սկսում, ուրեմն հովիվներին պատվիրում են, որ ոչխարներին խուզեն։ Հովիվները ասում են՝ ախպեր ջան, հա դու պետություն ես, դու գլխավորն ես, բայց մենք հովիվներս գիտի, որ հիմա ու այս ծավալով չի կարելի խուզել։ Եղանակները ուրիշ են, հիմա որ խուզենք, հոտը վար է գնալու։ Եթե ֆիլմում էլ հիշեք, այդ շատ ուժեղ հատված է, էլ այդ որ նստում են չոբաններով, դատ են անում իրանք իրանց, այսինքն իրանք էլ են ընդունում արդեն այդ գաղափարախոսությունը։ Մաթևոսյանը ոնց որ ներկայանում է որպես քննադատ այս համակարգի, բայց որը չի ուզում քանդել այս համակարգը։ Քննադատում է այն իմաստով, որ ասում է անասուն սիստեմ ա, ժողովուրդ ջան, թողեք մենք մեզնով հասկանանք ինչը ոնց, բայց ինքը չի ասում անասուն սիստեմ ա, քանդենք, գնանք անկախություն եւ այլն, չէ։ Որտեղ հիմա ոչխարը եկել է, օրինակ, չէ, մորթել են, հետո այդ իրանք իրանց փողը տվել են այդ ոչխարը, էլի, այսինքն այնպես չի, որ իրանք գողություն են արել, բայց գալիս է դրսից ինչ որ բան, որը պետություն է, լեյտենանտի կերպարով, որը ասում է, չէ, դուք գողություն եք արել, օտար գաղափարախոսություն է մտցնում։